Acarabeti hem spinnera meknart gelen. Acarabet keteyem. Mişt statsi ravelin. Արգելի գործընկերներ, ես Վան նախարձես եւ մեր գործընկերներին մեկ հարց ունեմ տալու։ Մենք պաշտպանում ենք տեղական արտադրողին, թե ոչ։ Որպեսզի հասկանանք դրա կարևորությունը, մեջ բերեմ ամենախոշոր տնտեսություն ունեցող երկրի նախագահի խոսքերը։ Կարող ենք ունենալ ավելի բարձր գին, բայց ունենք աշխատանք։ Դա Թրամփը պատասխանել է իրեն քննադատողներին, որ ինչու համար պողպատի եւ ալյումինի գինի վրա դրել է 10 եւ 24% դրույքաչափեր ներկրման գների վրա։ Ինքը շատ լավ գիտի, չէ՞, որ ավելի էժան են դրանք եւ կարող է ընդամենը կորցնել աշխատատեղեր, բայց ինքն ասել է, սիրելի ժողովուրդ, մենք կունենանք բարձր գին, տեսեք, բայց կունենանք աշխատատեղ։ Հիմա մենք ինչ ենք ուզում անել։ Եթե մենք քլինկերի գինը թողում ենք նույնը, չենք կիրառում տուրք, ինչքանով որ կիրառել ենք ցեմենտի վրա, մենք ոչինչ չենք անում։ Այդ դեպքում հանեք նաև ցեմենտի վրայի դրույքաչափը, կոնկրետ տուրքը, որովհետև իմաստը չկա այլևս այդ փոփոխությունը կատարելու։ Դուք այլևս որևէ մեկին լավություն չեք անում, կամ ձեր արտադրողին դրանով չեք պաշտպանում։ Որևէ ձևով ապացուցված չի պարսկական ցեմենտի որակը։ Որևէ ձևով համաձայն ցեմենտներին ներկայացվող պահանջների տեխնիկական կանոնակարգը հաստատելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ ներբուծվող բոլոր տեսակի ցեմենտները պետք է ենթարկվեն սերտիֆիկացման համապատասխանության հավաստումն է դա։ Սակայն Իրանի Իսլամական Հանրապետությունից Հայաստանի Հանրապետություն ներմուծվող ցեմենտը, որը չի ենթարկվում սերտիֆիկացման եւ հետեւաբար որակական բավականին լուրջ խնդիրներ ունի։ Մի քանի տող կարող եմ կարդալ, որովհետև շատ երկար է, կներկայացնեմ ձեզ ներմուծվող ցեմենտի թերությունները։ Նանո ցեմենտ է կոչվում այդ ցեմենտը։ Այդ ցեմենտը շատ մանր է աղացած։ 0.08% մաղով է անցնում, աղացված ծավալի 99.8%-ը։ Այնիսկ ըստ մեր նորմատիվի պետք է ասնի ընդամենը 85%-ը, ոչ ավել 85-ից։ Ուրեմն, ինչքան բարձ է մի խոսքով անսահման կա, ասենք, ես պետք է պատասխանի արձանագրման ժամանակահատվածից ասեք։ Շնորհակալ եմ, պարոն Բագրատյան։ Աշխատատեղերի մասին մտածելով է, որ այսօր ինքի նախագիծը կառավարությունը բերել է ազգային ժողով, եւ կարծում եմ, այստեղ քննարկումը ոչ թե նա է, թե աշխատատեղեր, դուք ասեք արտադրողի, բայց մենք այս օրենքի նախագիծը քննարկում ենք արտադրողների շահերը պաշտպանելու տեսանկյունից, որովհետև դրանք մեկը չեն, մի քանիսն են, եւ այս բանավեճը ծավալվել է հենց այն պատճառով, որ մեկ արտադրողի շահերը ինչ որ մի փուլում սկսել է հակասել մյուս արտադրողների շահերին։ Եկեք մենք այդ քննարկումը ըստ էության ծավալենք առաջին ընթերցմանը հաջորդող ժամանակահատվածում, ոչ թե երկրորդ ընթերցում, եւ բոլոր թվերը կնայենք։ Ես կարող եմ իհարկե հենց հիմա ասել, թե քլինկերի արտադրությունից ինչպես է ստացվում, որ ցեմենտի ցեմենտ ստանալը արժանում է 35,000 դրամ, եւ դա այդ նույն թվաբանությամբ է 8,500 սահմանին 12-13,000 դրամ տեղափոխում, 11-12,000 դրամ վերամշակման ծախսեր։ Վերամշակման ծախսերի բացվածքը նույնպես իմ ձեռքին կա, հետո ես աշխատանքային կարգով ձեզ կհաղորդեմ այդ թվերը, որպեսզի դուք հնարավորություն ունենաք հետագա քննարկումներում նույնպես ձեր տեսակետն ասեք արդեն ինքնարժեքային առանձին հոդվածների վերաբերյալ։ Այսինքն մենք տեսնում ենք, որ կլինկերի վրա այսօր որևէ էական տուրք նշանակել է, նշանակում է իրեն փակել, բացառել որպես արտադրություն։ Իհարկե թվերի քննարկման ենթակա են, մենք երբ որ ասում ենք, որ թվերն այդքան են, կարծիք կա, որ կարող է այդ թվերի մեջ որևէ բան փոխվի հետագա քննարկումների տեսանկյունից, բայց նույն կերպ, երբ որ մենք խոսում ենք տեղական արտադրողի ինքնարժեքի մասին, այն 36-37,000 դրամի մասին, այդտեղ էլ միանշանակ չի, որ 36-37,000 դրամը վերջնական ինքնարժեքային նկարն է, այնտեղ էլ բաներ կան, որ կարող են փոխվել, մենք դա էլ կարող ենք մանրամասնորեն քննարկել։ Համապատասխանաբար եկեք այդ թվային քննարկումները կողք դնենք, բայց հիմնական մոտեցումը ձեր առաջին հարցի կապակցությամբ պատասխանը նաև որ այո, այս նախաձեռնությունը աշխատատեղերը պաշտպանելու համար է։ Ինչ վերաբերում է որակական պահանջներին, եթե ներկայում սահմանված տեխնիկական կանոնակարգը, որ ազգային կանոնակարգ է, հիմնական փաստաթուղթն է, որը որակական պահանջները ներկայացում արտադրանքին, իրենք թերի են, լիարժեք չեն, եկեք քննարկենք ինչպես լրամշակենք նաև այդ փաստաթուղթը այնպես, որ ապագայում ունենանք ավելի պաշտպանված շուկա, եւ դա հավասարապես պետք է կիրառելի լինի ինչպես արտադրողի, այնպես էլ ներկրողի կողմից շուկայահանված արտադրանքի որակին, որովհետև ի վերջո այդ տեխնիկական կանոնակարգի նպատակը սպառողի շահերը պաշտպանելն է։ Շնորհակալ եմ։ Պարոն Բագրատյան, համեցեք։
Շնորհակալություն, պարոն նախարար, ես ճիշտ ասած թվերի լուրջ ծավալ ունեմ, բայց ընդհանրապես այս թվերի նպատակը մեկն է, որպեսզի վստահ ասեմ ձեզ, որ իրանական ցեմենտը բացարձակ չի համապատասխանում որևէ ստանդարտի, եւ մենք 3-4 տարի հետո լուրջ պրոբլեմ կունենանք շինարարության ընթացքի հետ կապված։ Եվ այսօր մենք զգուշացնում ենք, որ չգնալ դրան, որտեղ այն հավելանյութերը, որ խառնվում են իրանական ցեմենտին, սրանք փորձակնություն չեն անցել նույնիսկ Իրանում։ Հետևաբար, ես ձեզ առաջարկում եմ շատ կարևոր մի հարցի վրա ուշադրություն դարձնել։ Բոլոր երկրները դեմպինգ են անում, բոլորս գիտենք, այն շուկաներում, որտեղ անպաշտպան արտադրող կա, եւ այս շուկան գravelուց հետո մի օր, երբ որ այլևս այդ արտադրությունը վերանում է եւ կվերանա ցեմենտի արտադրությունը հանրապետությունում, եթե մենք քլինկերի վրա չկիրառենք մաքսատուրք, մի օր իրենք բարձրացնում են այդ գները 10 անգամ կամ 5 անգամ։ Մենք անպաշտպան շուկա ենք առաջարկում, այնինչ բոլոր երկրները, երբ որ կողքի երկիրը սուբսիդավորում է իր արտադրությունը, մյուս կողմը նույն չափով տուրք է դնում, որպեսզի սուբսիդիան ինքը վերցնի եւ իր արտադրողը չտուժի։ Եվ այս մեխանիզմով մենք կարողացել ենք մեր անունը չտա, մեր մի հարևանի հետ ճիշտ մրցակցության արդյունքում շահեկան դիրք ունենալ։ Հենց նույն ցեմենտի արտադրության հարցում։ Եկեք մենք ճիշտ պահենք արտադրողի շահերը, եւ որևէ կապ չունի, դա ցեմենտի արտադրությունն է, թե շոկոլադի արտադրություն։ Եվ որևէ կապ չունի սեփականատերի հետ։ Սա հայրենական արտադրություն է։ Մենք կամ պաշտպանում ենք մեր շուկան, կամ հանձնում ենք, ասում ենք եկեք ինչ ուզում եք արեք։ Շնորհակալություն։ Իմ առաջարկը նույնն է, պարոն Բագրատյան, եկեք տեխնիկական կառնակարգին ներկայացվող պահանջները քննարկենք, եթե կան այնպիսի բաներ, որոնք պետք է փոխվեն, որովհետև ժամանակներն են փոխվում եւ պահանջներն են արտադրանքին բարձրանում, ապա մենք կհամաձայնվենք դրանք լրամշակել, հիշենք, որ դա սպառողի շահերի տեսանկյունից ներկայացվող պահանջ է եւ հավասարապես է կիրառելի ներմուծող եւ արտադրվող ցեմենտի կամ արտադրանքի նկատմամբ յուրաքանչյուր դեպքում, ոչ միայն ցեմենտի, բայց ձեր առաջարկը տեղին է, ես համաձայն եմ, որ աշխատենք այդ ուղղությամբ։ Շնորհակալ եմ։